Snake in Sirum Tesarona. Sirum Snake, Leli. Բարև ես, Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում ու հայիմ բարևելու ձևը հետ է եկել։ Նախ մինչ վիդեոին անցնելը, անպայման մտի հետևի միկրոր տեջին բնութագրության հատվածում կա լինքը, ընդեղ ես անում ուղիղ եթերներ։ Մենք հիմա գնում ենք Դալմա, ընդեղ ավելի ժամանակ ենք անցկացնելու, ես նկարելու եմ, գնացինք։ Հերիկ։ Պիվիտ, յա ֆիքսիկի սերիալին ունի։ Սի տեղավորվել է տեղս։ Այ։ Ինչ մի չեմ կա դուստամ, հասել ենք արդեն։ Էրիկի հետ գնում ենք ֆանտանների մոտ։ Էրիկ, Ինչ ես Լուսինեն անցանք ես բանի վրայով։ Զուտ զակայ։ Վիդեոյս մեջ կա այն հին բլոգի։ Մատոնի փոկվեց, այս արդեն երկրորդը, շատ անվրայք էր, բոլսերոից ենք առել, չառնեք։ Մատեր ենք մի քանի խանութ մեջ, Հերիկ սրանք ես նայ։ Ինչ ես նայում։ Ան նայում, անկապ նայում ես։ Ասում ա չեմ նայում, անկապ նայում ես։ Նայ ես Արի լավ։ Մտնելն է նկարեմ ու Ես խանդի լույսերը դուրս չի գալիս։ Շատ մութ է, ոնց որ պատվալ է լինի։ Բայց լավ, մեծ խանդ է, ստե քեզ ոչ մեկ չի տեսնում, այսպես քնես։ Բայց հիմա չէ։ Օրիկա էֆեկտներ անում։ Այդ ինչ ես անում։ Ստեղ դիքը զրտի բրտի բաներ կա։ Լավնա։ Էրիկի կուրտկեն ձերն ավնեց է։ Շոքում ես։ Սը տանն ենք կուրտկեքը հանձնենք։ Անի հատ քաշես կուրտկաս։ Նայք ինձ սիրում տեսարանը։ Միկը միացավ մեզ։ Ես գնում եմ Էրիկը իմ հետևից, Միկը Էրիկի հետևից։ Չա, ինչ ողխեն ուղի ես բարձրությունից ֆոբիա ունեմ։ Ես դժտան։ Այսօր ստեղ պարկում մետքան է շտ չէ։
Եկեք լավ կկորցնեն մեզ։ Ես բարձրությունից բախվում եմ իրան տանը։ Երիկ էլ է վետներ անում։ Սրոնց նայք էլ էլի։ Լավա էլի։ Հա։ Շատ լավնա։ Պատվաստվածներին չեն թողնում, հիմա որոշում ենք օգնիչա ուտելու, տեսնենք ինչ ենք անում։ Սաղից թողեցին, բացի մի հոգուց։ Ես տեղին ձավելի համով բան եմ ուտել, քան գիրոսը, ես… Չէ, ես կլասիկ բուրգեր եմ ուտում։ Գիրոսից օգնեցի արդեն։ Ես ինձ վերջեցի անցած անգամվա բաները ստեղից, ինչ եք անում, վերջի ինձ ասացա արեց։ Լավա, կրիվ չեք անի։ Չբրնեմ ինձ էլ հանեմ։ Հեսի իրենց տաշիրնա, հեսա ուտում եմ թունա։ Նյատ կեջու բերը, կարի։ Ուտում եք թունավորվեք։ Դե ինչեր են երձ։ Համովա, նստեմ մենակ, մենակ։ Շատ համով, տաշիր շատ եմ ծնա։ Հոշում բան չի։ Եթե արդեն խմբերիսնի։ Եթե ինչ պիցայա որ։ Տաշիր։ Տաշիրը գիտեմ ուրիշ։ Եվ պեպերոնի բան, ինչ է։ Ատոնը։ Մի կինն էլա նույնը։ Ես էլ իմը։ Կողանում ենք, տեսնում ենք ռեակցիան։ Գախք։ Ես զարգացած եմ, իրանցը սովորական ֆրիա իմ ու բանքիրում։ Բայց սխալ արեց, ես ենց բապշե դորն ալում, այդ քան է համովը։ Ձեր ֆրին ավելի համովը։ Այդ գիրոսի ֆրիա։ Համովա գիրոսի ֆրիա։ Ես մեր մինուճարինն է, որ չթողեցին գա։ Մենք ես սենց նստած ենք։ Գնում ենք զիգզակ։ Եթե Երիկը հետները սա անհնար, մենք չգնանք զիգզակ։ Նա 500 գեգը։ Ինչա։ PlayStation 3-ն է 500 գեգը։ Մեր PlayStation-ը 800 գիգա ոնց է, 900 գիգա։ Ասենք PlayStation-ը 900 գիգա, այն սովորական հիշողության թոշիբան 1 տերաբայթ է։ PlayStation-ը լավն է, ես գրեթե ուզում եմ տեսնել։ Իսկ էլ մերը։ Հա։ Ոչ չեմ հիշում։ Չես հիշում։ Չէ։ Նոթբուքի կլավիատուրան է դուրս շատ է գալիս, սխմելու ձևը դեմ։ Կան լար, բայց դրանք իսկմա բլինքով են անկապ բաները։ Վաու, իրենք։ Իսկ կլավիատուրաները են կոնանք սիրում կոնք լապտոպների։ Շոտ հովս։ Շոտ լովն է կլավիատուրաները։ Մենք ես խաղաղից ունենք, բայց PlayStation-ի մեջ քաշած է, դիսկով չի, եսի շատ լավ խաղափորձել է, կլգրեք։ Այս խաղա, Երիկ, նա ինչ խաղա, դիսկը, նա ինչ դիսկը։ Առաջ այնքան էին խաղում, բայց հիմա ասում եմ չեմ սիրում։ GTA-ի չկա։ Մեկ այս չհիշեցի, որ մեր PlayStation 3-ը սենց էր։ Հետո մենք փոխեցինք 4, բայց սաղ լավ խաղերը մնացի 3-ի մեջ։ Մի հատ խաղ ունեի The Superstars, ոնց որ այդ խաղը չգիտեմ որտեղից էինք գտել, ես էլ շատ էի սիրում։ Ու PlayStation 3-ը Move ունի, այն չգիտեմ դեք թե չէ, դրանով էի խաղում։ Toy Story կար մեջ էլ մի քլավ խաղեր կային։ Սրա մեջ էլ Uncharted GTA-ի բան, բայց իմ կոմպը ոչ մի սիրուն չխոլի մեջ չի լինի, ասենք սենց, այնքան մեծ ա, որ երևի այսինքն ինչ-որ տրակտորի մեջ կտեղավորվի։ Նույնք ինչքան լավ բաներ կան, ես նախանձում եմ։ Նայեք ինչ լավ ջոյստիկ է։
Հենց PlayStation-ին ունենամ ես joystick-ից։ Հիմա մենք ինստայ վեֆեր ենք ուզում մտնենք։ Եկել ենք City, Երիկը ջուր է ուզում, եւ ու ես էլ։ Եկել ենք մեզ խմելու բաներ ուզում։ Արի գիտես ինչ, այս շիշերը լավ են, ինձ ճիշտ է ցի գալիս։ Որ հետո խախանանք բարձր։ Ճիշտ է։ Այս շիշերը Սամվելիններ է, սրանից ինձ քոնքցի ընկավ։ Որտեղ տափակ հարցը։ Չէր կարա չեմ դեր։ Ոստի ինչ արի, վերև գցեցի, շպրտեցի։ Անկապ ասենց գերից, բայց հետո հելավ, ասենց կանգնավ։ Կուկլաներ են։ Կուկլինդի։ Ուխ ենքան է սիրում փուճը ժանագլիք ունի։ Հիմա դարակի վերևը տենց տուփով փոշոտ գցած է, մազերը գզգզված բարբին։ Հայ գնանք մեր բարբինի ես համին խաղանք։ Արչա պայեք, կպայենք։ Չինական ուրդի։ Էսա չինական ուրդի տլել։ Ահա, էսա չինական, էսա սկապան։ Ան։ Արի ես իմնա միքին իրա մոտա։ Ես մենակ ես ծամոն չեմ ծամում, ուրիշ ծամոն ես չեմ սիրում։ Մենակ սա եմ կարող եմ ծամում, ուրիշ չկա։ Ուչ եմ փոխարինով։ Չացա։ Սո, էլ բան պետք չի քեզ։ Մինա ծամոն է։ Ծամոնը չեն ուտում, ծամում են։ Ի՞նչ տարբերություն է։ Մեծ։ Ինչ ու՞մ է ծամոնը։ Տարբերություն է։ Հա՞։ Վայ, հաջող։ Հաջող։ Չես։ Նայ ինչ կա գա։ Մինիսոյից ամեն ինչ ուզելու ես, ավես։ Նայ ինչ կա գա։ Այդան էլ լայ։ Ես չեմ ուզում գնալ։ Օրի ենի։ Արի գնա գա։ 4 հատ իրար հետևից ընկել այ։ Նայ, էս իրեք։ Սկսեցի վերև կողնով, բայց ոչ։ Ահա դերերը նստեր կանգնի։ Բաները բերեն գնանք։ Ես էստե մենակը մստացում։ Ես երկու ժամը սպասում ինքան ուսում, ես գնամ ինձ մեր քանի սարից կարտում։ Պերս շետ չեն գալիս, չեն գտում։ Դուրս արդեն ինձ տիկում առանց գնացին։ Ես ծրտինք ու ես։ Գնում ենք արդեն գտա իրան զանգը։ Այս սրտին ես սարուց կողքի սկսնես գիժը։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էի այսքանը, ուզում եմ հավանեցիք չմոռանաք լայքել, հետևել Image-ին, հետևել իմ երկրորդ page-ին, Ընտղամամ ուղիղ եթերներ, նաև իմ Instagram-ին կարող եք հետևել, կհանդիպենք շատ շուտով, բա-բա։